Բարև մի վարքյան, հեսա երկրել կմիացնեմ, հեսա ուղարկեմ, հեսա դնեմ, and then we begin. Մեկ վարքյան, ջիկ, 2, 3, 4, que pende, voilà. Celle-ci était petit, գնացինք ստեղ, անես լավ երկ եմ պատրաստել մի վարքյան, մեկ վարքյան, ջիկ, давайте. Բարև ձեզ։ Դիլի Ռալի բալի, ազգային ժողովում չգիտեմ ոնց երկիր կառավարել։ Անդեությունը չգիտեմ ոնց դավաճանների զերբազատվի, ոնց չգիտեմ ոնց Թուրքիա գետ բռնի։ Ինչ ուրախություն է։ Ոչ մեկ կարտոլ ավակել չգիտեմ, մնացել է կարտոլների ձեռը։ Պարամ պամ պամ։ Ձեզ քեֆ ուրախություն։ Անտոշկան Դուրան դոտու, մի կազորով ու գլուխ ներած, կադը, ուտում խաղում, կեպանում, որտև իրան է չեն սովորացրել, չնայց չէ իրան սովորացրել են թուրքերը։ Дили-дили, трали-вали. Это мы не проходили, это нам не задавали. Дили-дили, трали-вали. Это мы не проходили, это нам не задавали. Աժան, դիմությունը հատկապես։ Антошка, Антошка, Արփուշկա, արփուշկա խոշ տրցնով։ Антошка, Գներես ինչ բանապայտությունը։ Այ գտանով պարկևա վճար ուտելուց, ատեղ մենք կանք։ Дили-дили, трали-вали. Это братцы мне Василий, откажусь теперь едва ли. Дили-дили, трали-вали. Это братцы мне по силе, откажусь теперь едва ли. Дили-дили-дили-дили, трали-вали, трали-вали. Парам-пам-пам, парам-пам-пам, парам-пам-пам. Բա, ինչպիսի ուրախություն թավշի համար, ինչպիսի երջանկություն ունենալ նման ընդդիմություն, լինի արտախորհրդարանական, թե ներխորհրդարանական, ինչ սիրո փիսոյի պես, գալիս են, նստում են ազգային ժողովում, նստում են Թուրքի գործակալի գլխավորության ներքո, բոլորը իրանց դնում են էշի տեղ ու ձևացնում են, որ իրանք ներկայացնում են ազգը, նստում են ժողովին, ավելի ճիշտ կարելի ասել մեր բոլորի ներվերին, и заседают, այդ այնց են ինձ ռուսերեն այս բարի բոլորն երանքներով заседают մեր ներվերի վրա, ու օրենքներ են իրանք ընդունում, представляете, հրաշք, Սեն ժողովրդավարություն, ով է տեսել սեն ժողովրդավարություն, երկիր կառավարել, չգիտենք, այդ օրը դասից թռած ենք, ազգային ժողովն է, ինչպես լինել սահմանադրական կարգի պահպանման երաշխավոր Արմեն Սարգսյանին, այդ օրը դասից թռած էր, տատին բարի ամենաբուն իմաստով հիվանդ էր, հերիք չի, մի հատ էլ շունն էր մահացել, ագրավն էր մահացել, ինքը դասից չէր կարա լիներ, ինքն էլ է տենց է դասից թռած եղել, Վաղարշա Գարությունյանը չգիտի ոնց պաշտպանի հայրենիքի սահմանները, որովհետև ինքը նոր է բացահայտել պալասատվի կոստյումներով Ստեփան Դեմիրճյանի մոտ կոկոլից սուրհանդակ գնալու արվեստը, որովհետև մոտ 20 տարի իր պագոնները գցված էին աղբաման ու հենց այդ աղբի հոտը չի կարողանում վրայից թոթափի։ Ազգային ժողովի հուշ թռցնող ղշի ծերտերից բաղկացած էակը, որը կոչվում է Էրպիդովոյան, ինքն իրան իրավունք է վերապահում առանց հայրենիքից ոչ մի բան հասկանալու, սաղկյանք հուշ թռցնողը, հա, ինքը ասում է, մենք չենք կարողանում գերիներին դարձնել, որովհետև մեզ խանգարում այդ
Տայլանդակ դիմություն, ես էլ որ սպասում եմ տեսնեմ Արման Թաթոյանի ինչ-որ բան ունի, ասելով որ բալիկ ջան, մի հատ ցնցկարես գաս արագացված տեմպերով դասընթացների, ես շատ գեր զբաղված եմ հանելով ցեղից այն էշը, որը կոչվում է 7000 զոհվածներ, անհայտ կորած զինվորներ, գերիներ, բայց ես քեզ կարող եմ այսպես նվիրել կես ժամ ժամանակ, չնայած դու դուբին ես, որովհետև գուշ տրցնող, չէ, ինքը գուշ տրցնող չի, գուշ տրցնողները բարի մարդիկ են։ Ինքն այն հարապետության հրապարակի փողոցային ղշերի, թռնող առնետների դասակարգի ներկայացուցիչ է, в общем, իր ուղեղն էլ է թռնող առնետների դասակարգի ուղեղից Բայց մեկը կարելի է, չէ՞, ասեն գոնե թղթի վրա տենց գրենք, որ մի անգամ իր կյանքում, բացի Զորեսազավր տրեյնինգներից, Արփի Դավոյանը actually made an effort փորձ արել հասկանալ ինչ բան է պետությունը, ու դες մուղամով պետությունից անցնի հասկանալու ինչ բան է հայրենիքը, ինչ բան է вообще պետություն հայրենիք պաշտպանող այն ազգը, որի ժողովում ինքը վերանգած։ Դրա նախորդ օրը ինքը զանց ծերտեր էր սենց ուսումնասիրում, որպես զանց բան էլի կոֆեի բաժակի տեղը դե փող չունեն դրանք կոֆե խմելու շուռ տալու նայելու, այտենց ղշերը ծրտում են, ինքը դες նայում էր, էլի ապագան ոնց ալնելու ԿՊ-ի բան։ Այտենց, հետո հաջորդ օրը հայտնվել ազգային ժողովում, ինքը չգիտի ինչ բան է ազգը։ Խորհրդարանական ընդդիմությունը իրան դրել է, գիտո что, հա, եթե այնտեղ ղշերի հետ գործ ունենք, ստեղ բայղուշների հետ գործ ունենք, իրանց դրել են բայղուշի տեղ, ասում են մենք պայքարում ենք հանուն հայրենիքի։ Այտենց մի հատ ձև կա, մի հատ այն որ իմիտացիա են տալիս, իմитация законодательной активности։ Իրանք ինչ-որ բան են ստեղծում, իրանց անունը չի կարելի լայվերում, թե իրանք նեղանում են, իրանք գայուն են։ Oh my god։ Հետո տենց սկսում են այտենց մեջքի դետում շեֆի մասին ասած բաներ ասում, ահա, հես ասեմ, ուրեմն օրենսդրական գործունեության իմիտացիան դա մի բան է, երբ որ գիտես, որ դու թե թվային, թե որակական փոքրամասնություն ես մեկ, երկրորդը գիտես, որ քո շեֆը ետնադռնային կայֆավատների մեջ է Արմեն Սարգսյանի ու բանի Լևոն Մարուկյանի ու Էդմոն Մարուկյանի ու բանի այդ կոկոլիկի հետ, որովհետև нам тоже хочется власти, ամեն գնով, եթե մենք չգանք իշխանության, հանգարց կարող է Քոչարյանը գա իշխանության, հանգարց կարող է ՀՀԿ-ն, սենց, ասել եմ իրոպես, դուք Արցախը խի տվեք, եթիմ տիրոջ մերը, բա մադրիդյան սկզբունքներ, կազանյան սկզբունքներ, Սանկտ Պետերբուրգ, Կեսյաննեյան, դուք вообще ամեն ինչը մսխել եք, որովհետև այն ամենը, ինչ որ նստած է եղել ազգային ժողովում 3 տարի, եղել է հիմնական պատճառը, որի հետևանքով մենք ունենք այն, ինչ որ ունենք հիմա, որի կուլմինացիան, դերևս կուլմինացիան այդտեղ, բայց կուլմինացիան տենց աճելու սովորություն ունի հայրողության մեջ, դա թուրք ադրբեջանական միացյալ զորավարժություններն ուղիղ Հայաստանի Հանրապետության, այսինքն սահմանների հյուսիսում, այս հատուկ Մոսկվայում, այսպես գունավոր իղափոխության համար, տարերքի մեջ մտած էակների համար, որոնց դեռևս չգիտեմ ինչի ռեկլամա է անում Սոյուզ Արմյան Ռոսիայի, դուք вообще կտցրած եք սաղատ էլի, ընդհանրապես մեր ազգը ժամանակակից քաղաքագիտության մեջ կարևորագույն սկզբունքի ազգը չէ, ազգի քաղաքական ուժերը, էլիտան, ազգի էլիտան, իտարով ագրվում իրաց դեպքում, իրանք քաղաքագիտության կարևորագույն սկզբունքի թեր զարգացածություն ունեն, իրանք այդ դասից հաստատ թռած են եղել, ինքը կոչվում է consistency։ Այսինքն այն, ինչ որ դու ասում ես, այսինքն այն սկզբունքների հենքը, որը դու ներկայացնում ես, որ իբրև թե դրանց հիման վրա ես դու գործունեություն անում, պետք է իրականում համապատասխանի քո գործողություններին։ Քո սկզբունքները պետք է լինեն քո խոսքերի եւ գործերի հիմնասյունը մեկ, երկրորդը իրենք պետք է համընթաց լինեն։ Եվ իսկապես բերեն քո սկզբունքների հիման վրա քո ներկայացրած նպատակների իրականացմանը, դրանից ոչ ոք չունի, այսինքն այդ կուլմինացիան իսկապես բոլորի սպառնալիքի տակ է դնում, ու ես նայելով Հայաստանի Հանրապետության ներսի սփյուռքի որոշ կառույցների, քաղաքական զարգացումներին, իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ իրենք ներկայացնում են ինչ-որ մի տենց, как minimum 30-40 միլիոնանոց ազգ, որը իր բոլոր պաշտպանական, անվտանգային համակարգերը դրել, ամրագրել է, սահուն ձևով աշխատացնում է,
ընդդեմ թշնամու եւ հիմա այսպես քաշքշուկներով են զբաղված։ Օրենսդրական իմիտացիան նա է, որ գիտես, որ իրապես կա այս սպառնալիքը, որը ամենաիրականն է, որը ուղակի կերպով սպառնում է մեր ամբողջականությանը, մեր ամեն ինչին, մեր գոյաբանությանը, ու դու նստել ես պարլամենտում ու շարունակում ես նույն թատրոնը, որը դու խաղացել ես 2-3 տարի։ Այսինքն դու ասում ես, ես կներկայացնեմ քննարկման մի շատ բեկումնային օրենսդրական նախագիծ, իմանալով, որ դու փոքրամասնություն ես, իմանալով, որ, այսինքն, կիրակի օրվանից այս կողմ, շաբաթ երեկոյանից այս կողմ իմանալով, որ դու նստած ես, այսպես ասած, կարելի ասել հաց ես կիսում, չէ՞, դու օրենսդրական գործունեություն ես կիսում, Թուրքի համար գործակալական գործունեություն իրականացրած անասունի նախագահած ժողովում։ Դու ընդունում ես դա։ Դու հատուկ հանձնաժողով չես ստեղծում, դու բունտ չես կազմակերպում, չնայած որ ԱԱԾ-ն ինքը իր այսօրվա հայտարարությամբ շատ հետաքննություն է սկսում եւ այլն, եւ առհասարակ այն ամենը, ինչ որ կատարվել է Արցախյան պատերազմում եւ հետո, ցույց է տալիս, որ իսկապես մեծ դավաճանության, մեծ պետական դավաճանության հետ գործ ունենք, եւ վերջի վերջո այդ ներխորհրդարանական ընդդիմությունը ինքը, ընդդիմությունները չեն, մեկը միշտ ագրպանային աղել, փողոցներում 2 ամիս գորգռում էր, որ սրանք դավաճաններ են։ Այսինքն ինքը ասում է, իբրև թե իր սկզբունքներից ելնող խոսք, որ սրանք դավաճաններ են, բայց հետո իր գործողությունը չի համապատասխանում իր հայտարարած խոսքին, որտեղ դու դավաճանի հետ չես նստի նույն օրենսդրական դահլիճում ու ասես, որ ես օրենսդրական նախաձեռնությամբ եմ հանդես գալիս, իմանալով, որ մոտ 3 տարի քո ոչ մի օրենսդրական նախաձեռնություն, այդ խմբակցությունը, դավաճանների խմբակցությունը, թուրք գործակալների խմբակցությունը ինքը չի ընդունել նույնիսկ օրակարգ եւ երբեք դա չի անցել։ Դա կարող է լինել LGBT-ների խնդիրը, դա կարող է լինել ինչ-որ կոնվենցիաներ, ինչ-որ չգիտեմ ինչեր, այսինքն դու տալիս ես իմիտացիա։ Դու փոխարենը դուրս գաս իրական պայքարի, դու փոխարենը իսկապես խնդիր դնես այսօր հասարակության մեջ, հայեր ընդդեմ թշնամու, ազգ ընդդեմ իրենց հեղասպանությամբ սպառնացող թշնամու, դու շարունակում ես ծուռ հայլիների թագավորությունում խաղալ քո դերը։ Ծուռ հայլիների թագավորություն, որտեղ միայն հերքմամբ են զբաղված առավոտից իրիկունը, հետո այդ հերքումը ապացուցվում է որպես իրողություն, այդ հերքվածը, բայց դու ինքդ քեզ ներկայացնում ես քերթող, դու մեր դարի քերթող ես, օրենսդրական նախաձեռնությամբ ես հանդես եկել, հետո էլ ասում ես տեսակ, մենք հանդես եկանք օրենսդրական նախաձեռնությամբ, իրենք չանցկացրին, եւ դրա հիման վրա մենք կարող ենք ասել, որ նրանք դավաճանների կուսակցություն են։ Ինչ որ մեծ մղում կա բոլորի մոտ ապացուցել, որ դավաճանները դավաճան են։ Այն դեպքում, երբ որ դա արդեն ամրագրված փաստ է։ Ու դա միայն Արարատ Միրզոյանի թուրք գործակալ լինելը չէ, 2 ստորագրված հայտարարությունները Հայաստանի Հանրապետության անունից, այդ կերպարի կողմից ապացուցում են, որ մենք գործ ունենք Այսում մասին է խոսքը, Թաթոյանը Պետրոսին դա էր ասում, Պետրոսը ասում է, ախր մեզ ասում են ժեղ։ Ես խնդրում եմ իրանցից ոչ մեկի անունը իմ լայվերի տակ չգրեք, ես ի տարբերություն այդ փրկության կոմիտեների մյուսների, ես իմ էջում, ես ունեմ հստակ գիծ, որտեղ ես առհասարակ ոչ մի արձագանք այլևս չեմ կատարում թուրքական իշխանությունները պրոպագանդա իրականացնող Պետրոզին։ Ես ընդհանրապես չեմ կարող ընդունել, որ այդպիսի հանդուրժող հասարակության մի մաս եմ, ես չեմ կարող դավաճանությունը հանդուրժել։ Ես գտնում եմ, որ այս բոլոր թավշյա կամ թավիշը հանդուրժող ուժերից շատ ավելի խորը կերպար էր Սուվորովը, որի երեխեք կարող եք իմ լայվի տակ չգրեք մենուան ուրա, որ խնդրեմ, կարաք չգրեք դա։ Այ քեզ բան։ Ասենք, որ ստեղ գրում եք մենուան ուրա, դրանից մենուան հայտնվում, հա? Կամ որ ինձ մեսիջով գրում եք մենուան ուրա, ես աթենքում նստած գիտեմ մենուան ուրա, այդ հարցը տրվում է հրապարակում կառավարության շենքի առջև, երբ որ ներսում վերանկած փոսոտած ստորին ատամնաշարով հիվանդը։ Իմ լայվի տակ չի դրվում այդ հարցը, կներեք, սա անձնական չի, Սաթեն ջան։ Իմ լայվերը, այն մյուս լայվերի պես չեն։
Ես լայվ չեմ անում, որ թիվ հավաքեմ կամ ինչ-որ սենսացիա կամ ես տենց բաներ չեմ անում։ Ես կնոպկան միացնում եմ, որպեսի իմ ժառանգները հետո իմանան, ու որ թուրքը եկել է հային կոտորելու, իրանց տատին ասել է, որ դուք այս ամեն ինչը սխալ եք անում։ Ու ձեր ներսում կան դավաճաններ, որոնք համագործակցում են Թուրքի հետ։ Ոնց որ եղել է իմ ընտանիքի նախատատիկը, նախամայրիկը եւ այլն եւ այլն։ Ես չեմ ընդունում նման բաներ։ Ու ես միշտ իմ լայվերը ասում եմ, սա իմ էջն է, իմ անձնական տարածքն է, ոնց որ իմ տուն հյուր եք եկել, ոնց ասում խոսում ենք։ Ոնց որ ես չգիտեմ մենու անուրա։ Մենուայի մասին հարցերը ածին, բալասատի կոստյումով, այդ անասուն ինչ է, վաղարշակը, նույն ընդդիմությանը, Էդմոնին Մարուկյան, ասեք հենց մենուային գտնես, կարող եմ մտածեմ դու վարչապետացուի ապրանք ես, թե չէ։ Այսինքն բոլորը գիտեն, որ Նիկոլը եւ իր կինը գործել են դավաճանություն, որ եղել է ուղղորդված պարտվողական ծրագրով կազմակերպված պատերազմական գործողությունների իմիտացիա, այսինքն ոչ իրական պատերազմ, որի արդյունքում մենք պետք է տանք այսքան զոհեր, այսքան շրջաններ, 1000 զոհ ամեն շրջանի համար, բայց հիմա ավելի շատ են, 1000 չեն։ Մենք գիտենք, որ մենք գործ ունենք թուրքա-բրիտանա-իսրայելյան հատուկ ծառայությունների աշխատանքի հետ տարածաշրջանում, որոնց հիմնական թիրախը Իրանն է, որը դեռևս կարող է պայթել, մենք այս ամեն ինչը գիտենք, բայց բոլորը ձև են տալիս, որ այս ամենը չի կատարվել։ Նամար ես առավոտյան ժամերին, գործող ժամերին Երևանի, ես ընդհանրապես արհամարում եմ Հայաստանի նորությունները։ Ես արհամարում եմ ինչպես կարելի է ընդհանրապես կոմենտները լցնել Արսեն Թորոսյանին հանեցին, նշանակեցին չգիտեմ ինչ, իրեն եկավ փոխարինելու իր մտերիմ ընկերոջ կինը, որ առողջապահությունից գաղափար չունի, իր բանական կրթություն ունի, ասենք դուք ոնց ասեմ, թուրքական խունտային, որ դնում քննարկում եք Facebook-ում, ինքներդ բոլորը Երևանում նստած, դրանից ինչ է փոխվում։ Իրենք անարգելք իրենց տներից դուրս են գալիս, իրանք գնում են նստում են, թուրքը նստում է ազգային ժողովում, հայ զինվորի գլուխ կերած, հայ բանակի գլուխ կերած, եկեղեցու դեմ վակխանալիա կազմակերպած, դավաճանների մի ամբողջ տրցակ, ԼՀԿ ԲՀԿ-ն էլ իրար հետ, որովհետև դուք հանդուրժել եք այդ ամեն ինչը, գնում նստում եք ազգային ժողովում ու տալիս եք իմիտացիա, որ դուք ձեզնից ինչ-որ բան եք ներկայացնում։ Այո, լեգիտիմացնում են դավաճանական արարքը։ Եվ մեզ բոլորիս, եթե Թավշյա իշխանությունը ուղղակի տեքստով է ասում, համակերպվեք պարտության հետ, մեկը դրևանշից չխոսա, մենք պետք է ապրենք ինչ-որ խաղաղ տարածաշրջանում, ընդ որում միտք, որ այսօր երկրորդել է Թուրքիայի արտգործնախարար Չավուշօղլուն, ասելով, այսպես ասած, ես իր բառերը մարդկային լեզվով ձեզ թարգմանեմ, ոչ դիվանագիտական լեզվով, եթե դուք ձեզ խելոք պահեք, թուրք-ադրբեջանական վերահսկողության ներքո, մենք ձեզ կարողա թողնենք, դուք շնչեք։ Դա նշանակում է, ռուս խաղաղապահներին պետք է տարածաշրջանից հանել, ռուսական ռազմաբազան պետք է հանել, դուք ռուսներից ձերբազատվեք, քարոզչական գիծ, որը վարվում է ներկայումս ամերիկահայ համայնքի որոշակի թևի կողմից։ Թուրքի խոստացած խաղաղության այս ճյուղը այսպես կոչված, որը ագրավն է, որը չի վերադարձել, սա աղավն ինչի, որը վերադարձել է զեյթունի ծառից մի ճյուղ վերցնելով։ Նոյան տապանից իջացների ժառանգները ագրավին չեն կարողանում տարբերել աղավնուց։ Ես չեմ հասկանում ընդհանրապես ԲՀԿ-ի ազգային ժողովում նստած լինելու հանգամանքը ու Վազգեն Մանուկյանի հասցեին անուղղակի տեքստով ինչ-որ սենց բաներ, բզիկներ հայտարարելու տենչանքը, դուք չկաք, դուք կարաք մաքսիմում սպարնակ, որ իմ լայվը չեք նայի, ջհայնամ գյոր, որովհետև իմ միտքը մեր բոլոր հասուն քաղաքացիների մտքին է, ինչ որ ես ասում եմ, բոլոր մարդիկ են այդպես մտածում, կարող է մի անգամից Facebook էլ չմտնեք, կամ բոլորս ենք ձեր պես թվերի մեռած, դուք այդ շշով ջուրը ում եք բերում, ազգին տանում են Գողգոթայի, բոլոր թուրքական ցեղերը, կեղծ սունիդական աշխարհը, սատանայի ձեռքով մեզ տանում է Գողգոթայի,
Գողգոթայի գնալիս Հիսուսը խաչի տակ կքած, երբ որ ընկնում էր ճանապարհին, գալիս էին իրան կողքից ջուր էին տալիս։ Դուք ձեր ջուրը սատանին եք տվել ու դուք մինչև հիմա պաշտպանում եք ձեր արարքը։ Ու ձեր մեջ չկա քարաջիկով մարդ, որը ձեր շեֆին ասից էս չի կարելի։ Ու դա պետք է ասվեր առնվազն 2 տարի առաջ, որովհետև վաղը երկրում դեռևս լսելու են Քոչարյանի դեմ դատավարություն։ Դեռևս դատավարությունը շարունակվում է, որովհետև դուք ընդդիմությունը մեջքից դանակով խփել եք։ Գալիս եք խալխի կոմենտներում, չէ մենք հերքում ենք, այսպես չեն ասել, այդտեղ չգիտեմ Գևորգ Գորգիսյանը սա չէր ասում, են էր ասում, չգիտեմ ինչ էր ասում, թքած ունեմ ինչ եք ասում։ Մեզ կարևորը դուք ինչ եք անում, ինչու եք դուք նստած պարլամենտի ներսում։ Չէ որ դուք ասում եք փրկության կոմիտեի մի մասն եք, փրկության կոմիտե նշանակում է, չենք ընդունում ստորագրված հայտարարությունները, չենք ընդունում Հայաստանի Հանրապետության վրա, Արցախի Հանրապետության վրա դավաճանական գործողությունների շղթայի արդյունքում պարտադրված պարտությունը, մենք ազգի կողքին ենք, ոչ թե ես իմ ժողովրդի կողքը կանգնած եմ շշով ջուր եմ բերել, այդ գեղեցիությունը հանեք ձեր մեջից։ Եվ անել այն ինչ որ ճիշտ է հայրենիքի համար։ Իբր թե այս ինչի լայվը չենք նայում, այն ինչի կողքը չենք նստում, այնտեղ էս մի պալատկեն ստեղ նստեք, հենց գնացեք շրջաններ, չգիտեմ ինչ, այդ ձեր իմիտացիաները ձեզ պահեք։ Այսօր Էմիրատները, Սաուդական Արաբիան, Բահրեյնը, Օմանը, Քուվեյթը համագործակցում են քրիստոնյա Հունաստանի եւ Կիպրոսի հետ։ Համագործակցում են նույնիսկ Իսրայելի հետ, ընդդեմ Թուրքիայի։ Դուք ում հետ եք համագործակցում։ Այն ուժը ում կողքը դուք նստած եք պարլամենտում, աշխատում է հանուն Թուրքիայի։ Այսօր ԱԱԾ-ից եկած հայտարարությունը, որ իրեն քննության են ենթարկում այն հանգամանքը, թե ինչպես է արտահոսք եղել, ոնց որ Անահիտ Հեքիաթից, թագավորը, որին տարել գերեվարել են դժոխքում, եւ Անահիտի հորդորանքով դրանից առաջ գորգագործություն էր սովորել, գորգի մեջ հյուսել ասում է, ինձ գերի են վերցրել SSS կոորդինատներով գտնվող դժոխքում, եկ եւ ինձ փրկի։ Դուք ում կողքն եք կանգնած։ Մեր տղաների գլուխը կերած։ Գերիների հարցը ընդհանրապես չբարձրացնող։ Բունկերում մեր երկիրը պարտության տարած, փոսոտած կենթանուհին, Մոսկվայում քեֆերի մեջ, իսկ Քոչարյանի դատը վաղը շարունակվում է, նշանակում է ձեր նվերների շղթան, թշնամական կողմին դեռևս շարունակում է, եւ ձեր խորհրդարանական ընդդիմության ձեռքբերումը դրանից լինելու է, որ իբր թե Քոչարյանին մի բան ըլնի, են մեկին մի բան ըլնի, են մեկին էլ մի բան ըլնի, որ իբր թե դուք գաք իշխանության ու ապացուցեք, որ դուք ձեզնից ինչ-որ բան եք ներկայացնում, չես ներկայացնում, հայեցի չեք ով մտածելակերպը, դու ամեն ինչ անում ես հանուն աթոռի, եւ դուք պարգևավճարներից երբևէ չեք հրաժարվել, եւ ձեր հետ պետք է մենք խոսենք, որովհետեւ նրանք հաստատված է, որ դավաճաններ են, ես ուզում եմ հասկանամ, դուք ինչ գույնի եք, դուք ես վակխանալի եմ ես պարահանդեսում, դուք ում կողմից եք բարեկամ, հա? Հայոց դրախտավայրի հրեշտակների, թե թրքած դժոխքի հրեշտակապետների ընկած, ում կողմից եք եկել դուք, ընդդիմությունը իմիտացիա է, փրկությունը իմիտացիա է, միակ բանը, որ իմիտացիա չի, դա պարտության պարտադրումն է մեր բոլորիս, շարունակաբար, քանի այս կենթանին, այս ստոր արարածը մնում է իշխանության, մենք չունենք Արցախ Հայաստան սպյուր գերամիասնություն, Սպյուրքի 170 միլիոնը կերեն զղտկվել եք, բոլորդ, որտև այդ պարգևավճարներից գումար է ստացել նաև խորհրդարանում նստած ընդդիմությունը ու չեն հրաժարվել։ Այդքանով հանդերձ, եթե պարոն Մանուկյան ջան, դուք լինեիք այսօր իշխանություն, երկու այդքան սպյուրքը պատրաստ է տալու, մենք մեր զենքերը առնենք եւ գնանք հաղթանակի։
Եվ այսօրվա Ռուսաստանի Դաշնությունից հնչած բարձրագույն մակարդակով թե Պուտինի հայտարարությունները, թե Լավրովի հայտարարությունները վկայում են, որ Ռուսաստանի Դաշնությունը ուղղակի տեքստով ասում է խելքի հաշեցեք, ոտքի կանգնեք։ Իրանը իր ողջ այս տարիների ընթացքում զարգացրած հրթիռային ծրագրերը, դրոնային համակարգերի ծրագրերը, միջուկային զարգացման ծրագրերը բացահայտ կերպով ցույց է տալիս, որ զինատեսակը ինչպիսի ձևով կարող է սաստել իրենց հակառակորդին։ Տալիս է հրաշալի ազդակներ Հայաստանի Հանրապետությանը, Հայաստանի Հանրապետությունում Իրանի Իսլամական Հանրապետության դեսպանի հայտարարության միջոցով։ Իրանի Իսլամական Հանրապետության խորհրդարանի մի շարք կոմիտեների, հատկապես անվտանգության եւ պաշտպանության կոմիտեի ղեկավարի, պարլամենտի անդամի լեզվով ինչու եք մսխում ամենաթանկարժեքը, որ մենք ունենք, ժամանակը, փրկության կոմիտե, ինչու եք մսխում սա։ Ինչու ձեր տարաձայնությունները հանրայնորեն չեն քննարկվում։ Ամեն մեկը իր կուսակցության թևը առած, իր երկակի, երակի, քառակի խաղերով, ոչ բոլորը։ Բայց ձեր ամբողջ խնդիրը այդտեղ սահմանագիծը եւս երևում է, եւ մենք դա տեսնում ենք անզեն աչքով, որ նույն 2018-ի օրակարգն է։ Նրանց սարքենք նախկիններ, մենք ինքներս մեզ վերագրենք նորեր եւ մաքուրներ, եւ մենք գանք իշխանության։ Դուք որտեղ եք գալիս իշխանության։ Սահմանագծին թուրքը, ադրբեջանցին եւ հետագայում իրենց պետք է միանա Պակիստանը, պատրաստվում են հաջորդական պատերազմի։ Չավուշօղլուն այսպես մեզ բոլորիս նախազգուշացում է տալիս, մատաթափ տալիս։ Ու անկախ նրանից, թե ինչպիսի ներքաղաքական զարգացումներ կընթանան Թուրքիայի ներսում, թեկուզ լինի Էրդողանի դեմ Դավութօղլուի միջոցով, թեկուզ լինի Բայդենի թիմի կողմից գյուլենիզմի ինչ-որ մի տարրերի վերակենդանացմամբ, ընդ որում գյուլենիզմի տարրերի վերակենդանացումը կարող է շատ լավ էլ կապված լինել, փոխկապակցված լինել ապագայի կուսակցություն, Դավութօղլուի ապագայի կուսակցության հետ կապված օրակարգերին։ Կա նաև այդ նույն Չավուշօղլուի միջոցով պալատական պուչ կազմակերպելու օրակարգ, այսինքն ամեն ինչ կատարվում է Էրդողանին սաստելու համար, ոչ թե որ նա Հայաստանը ասպատակության չենթարկի, այլ իր պանթուրանական ծրագրերի շրջանակներում իրեն թույլատրված ռազմական համաձայնագրերի շնչով արտահայտված ռազմական գործողությունները չծառայեցնի զուտ իր պանթուրանական ծրագրերի նվաճմանը, այլ ծառայեցնի արևմուտքի օրակարգին, որը իր ամբողջ ներուժով արդեն իսկ լծվել է Ռուսաստանի Դաշնությունը ինֆորմացիոն պատերազմի դաշտում, կիբերհանցագործությունների դաշտում, ՆԱՏՕ-ի ընդարձակման ծրագրերի դաշտում բերել ծնկի, բարի ամենաբուն իմաստով։ Եվ նախապատրաստում է Թուրքիային ասպատակության ենթարկել միևնույն ժամանակ թե Ղազախստանի ինչ-որ տարածք, թե Ուկրաինայի տարածք։ Դուք պատկերացնում եք այդ մեծ պատասխանատվությունը, որը դուք ձեր վրա վերցնում եք ինքներդ ձեզ անվանելով փրկության կոմիտե եւ հետո ինքներդ տեսնելով ինչպես է ծովում, խեղդվում հայությունը եւ իսկապես գոռում է օգնություն, օգնություն եւ դուք այդ թանկարժեք ժամանակը, որը պետք է վարկյան առաջ վատնեք այդ փրկության օղակը առնելով եւ ծովը նետվելով եւ օղակով ազգին այդ խեղդվող ղալեկոծված ջրերից հանելով, դուք օղակը բռնել եք, նստել եք ձեր վշկայում ու ասում եք, տես ես փրկության օղակ ունեմ, իմ վրա էլ այսպես կարմիր պալոսկայա վրաս քաշված։ Այդ նշանակումը ես եմ փրկության ջոկատը այստեղ։ Ու դու ոչ մի բան չես անում։ Ու թուրք գործակալների տեղատարապ մրիկը որոտը ծովում խորտակում է ազգին։ Դուք այնքան եք ուշացրել նպատակաուղղված ձևով, ոչ բոլորը, ձեր մեջ է այդ նշածը սուժերը ու դուք ինքներդ ձեզ լավ գիտեք, այնց որ մի նեղացեք երեք իմ խամյակից պես, այդ տրուբճկի մեջ մտեք, մի խոսացեք հետս։ Դուք շատ լավ ինքներդ ձեզ գիտեք։ Արմեն Սարգսյանի, Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպածներդ։ Դուք ինչով եք հիմա զբաղված, դուք թույլ եք տվել նոյեմբերի 10-ից մինչև հիմա ընկած ժամանակահատվածում այնպիսի լեգիտիմացում կատարել, ուղղակի թե անուղղակի, որ ինչ-որ մի հատ ղուշ թռցնող փնթի
Հեյվանուհի ազգային ժողովից ասի նախ հակաճառելով Լավրովի հայտարարությանը, որը ինքնին արդեն խայտարակություն է։ Երկրորդը ասի, որ Հայաստանի Հանրապետությունում իրենց գերխնդիր այսօր թե խորհրդարանական եւ թե արտախորհրդարանական ընդդիմությունն է։ Դուք հասկանում եք, դուք ինչպիսի լկտի ստահակների հետ գործ ունեք։ Ու մենք ամեն օր պետք է արթնանանք, տեսնենք ինչ որ քթի շարիկ պտտացնողի, թուրքի գործակալի, ինչ որ մի անասուն sense կենթանակերպի նշան ներկայացնող զոմբուհու, ինչ որ մի կոմենտ, երբ որ մենք դրա փոխարեն պետք է բոլորս զբաղված լինենք հայոց պաշտպանության համակարգը ամրապնդելով, վարկյան առաջ այդ պալասատի լիսան, հետով այդ անասունը, վաղարշակին, ընդեղից տշելով, Օնիկ Գասպարյանին ընդեղից տշելով, ընդեղ ԱԱՑ-ի ղեկավարին ընդեղից տշելով, պետքա լինեն ազգանվեր սպաներ, ազգանվեր գեներալներ, 100% մեր քննությունը անցած, մենք իրենց պետք է քննության ենթարկենք, այդպիսի մարդիկ պետք է նշանակվեն, պետք է լինի փրկության կոմիտե, որը բաղկացած է մասնագետներից, ներկայացնում է բոլոր լուրջ քաղաքական ուժերին, որոնք չունեն որևէ օրակարգային շահարկումներ, ոչ Արմեն Սարգսյանի, ոչ Փաշինյանական, թուրքական թուլափայի համար կյանքները տված անասունների հետ, ոչ էլ սորոսականների հետ։ Քանի անգամ սա պետք է ասվի։ Եվ ինչու եք դուք մեզ լսում միայն այն ժամանակ, երբ որ մեր խոսքերը 100%-ով համապատասխանում են ձեր թաքնված օրակարգի հետ։ Դուք ինչու եք ձեզ, ինքներդ ձեզ վերապահում մեզ էշի տեղ դնելու իրավունք։ Ինչի է ձեզ թվում, որ ամեն անգամ մենք լայվ պետք է անենք կամ ստատուսներ պետք է գրենք, քլնգելով ինչ-որ Արփի Դավոյան, ինչ-որ մի կոկոլի կնիկ, կոկոլի կնգանից ծնված ինչ-որ կենթանիներ, որտեղ իրանք նորմալ չեն։ Այդքան մարդ ու երեխու կյանք կերած անասունուհին չի կարա տանի իր երեխեքին զղտկացնի ամենաթանկ եսին որ տեղերում։ Ու դուք նստեք այդ պարլամենտում ու ձեր ընդդիմության մեջ լինեն ուժեր, որ ասեն մենք ուզում ենք 88-ի հետ աշխատանքներ տանենք, ահա տեսեք իրանցից 2-ի 3-ը կամ 5-ը դուրս են եկել, իրանք հիմա անկախ եսիմինչ գրողուսեր ցավ գյորմանիշներ են։ Ու շարն էլ գցում եք ձեր դանդաղկոտության համար Ռուսաստանի վրա, ինչը որ դու կատարում եք ընդդեմ ռուս-հայկական համատեղ ռազմական ընդլայնված համագործակցությանը, իսկ դուք դա հիմա այդպես եք անում։ Ընդ որում դա անում եք մեր պետականության սուվերենության կորստի հաշվին։ Դուք ակամայից ծառայում եք Թուրքիային։ Դուք ակամայից ծառայում եք Էրդողանյան Թուրքիային, որը հստակ ձևով լծված է հակառուսական, հակաիրանական գործողություններով թե Սիրիայում, եւ թե Լիբիայում, եւ թե Եմենում, եւ թե Հյուսիսային Աֆրիկայում։ Հսկայական գործընթացներ են գնում։ Այսօրվա Ռուսաստանը, որի ղեկավարից դուք տենց իբր թե բան եք անում, այտենց տիպը տենց ինքը կփոխվի են մեկը կգա չգիտեմ ինչ էս կոմենկոմ, այդ վարքյանին, եթե Ռուսաստանի Դաշնությունը իր ռազմական, իր զինվորի ոտքը կտրեց Հյուսիսային Աֆրիկայից եւ Մերձավոր Արևելքից, խաղերի այնպիսի դրությամբ ինչպիսին հիմա է, դուք ախ եք անելու, եթե միայն ձեր դեմ դուրս գան Սիրիայից բերված ինչ-որ վարձկաններ, որոնց էլի ինչ-որ չափով իրենց համալրումը, իրենց զորակոչը կարողանում է ընդհատել Ռուսաստանի Դաշնությունը։ Որովհետև երբ որ այդ զսպաշապիկը չլինի, մեզ կգան կոտորելու էլ սոմալացիներ, էլ սուդանցիներ, ում ձեր սիրած Ամերիկայի Միացյալ Նահանգները հանել է ահաբեկչական պետությունների ցանկից, ինչպես նաև Չինաստանի ուйղուրներին, որպեսզի նրանք կարողանան անարգելք իրականացնել իրենց հիմնական նպատակը Չինաստանի եւ Ռուսաստանի Դաշնության դեմ ասպատակությունները, այնպես որ այդ երկու պետություններից ոչինչ չմնա։ Նշաձողը հիտլերյան պլան Բարբարոսայից ոչինչով չի տարբերվում, այդ իսկ պատճառով նրանք ծնունդ են տվել այս նոր Հիտլերին։ Այսինքն էլ ուրիշ ինչպես պետք է բացատրվի այդ ձեր գեր խելացի ընդդիմությանը, այդ ձեր գեր ռեսուրսներով հագեցված, հայրենիքի համար կյանք տվող, չգիտեմ ինչ ընդդիմությանը, որ դուք հասկանաք որն է առաջնախնդիրը, որ դուք հասկանաք, որ իրապես մենք փրկվելու կարիք ունենք, եւ ինչպես որ
կոկոլ շուն անասունը մեզնից գողացավ հայերենի շատ կարևոր բառեր, պղծեց հայերենի շատ կարևոր բառեր, դուք այսօր պղծում եք փրկության կոնցեպտը, դուք այսօր պղծում եք հայրենիքը ազատագրելու կոնցեպտը, դուք չեք ուզում, որ մենք մեր հայրենիքը թուրք ասպատակներից ազատագրենք, դուք փրկություն բառից սարքել եք ծամոն, որը հերթով իրար եք փոխանցում, ձեռով խաղում եք, մենք լայվեր ենք անում, ասում եք վայ դասատուն նայում է, հանում եք բերանից, կպցնում եք սեղանի տակ, ու քանի որ դասից բան չեք հասկանում, տեղում նստած անընդհատ ինչ որ շարժվում եք, ներվային ծիկեր ունեք, կպնում եք անընդհատ այդ ծամոնին կեղտոտում եք, հետո դասից փախնում եք, հետո այն մյուս ընդդիմադիր չգիտեմ ինչն է նստում, այդ ծամոնը սեղանի տակից վերցնում է, ինքն է դնում իր բերանը, սկսում է պես ծամել կեղտոտ, ու ասել եկել եմ ես ձեզ փրկեմ Ձեզ փրկում եմ Դավաճանի հետ կողքի ազգային ժողովում նստելով, դուք ոչ մի բունտ չեք անում։ Երբ որ թրքասորոսական ֆինանսավորմամբ ազգային ժողովը գրաված, կեղտոտ կենթանիները, կեղտոտ բարբուն իմաստով, Արփի Դավոյանները պաչկաներով, չգիտեմ անմխիթարները, գրողուսև ջանդամները, երբ որ ազգային ժողովում LGBT համայնքի դրոշի գույներով ծուխ էին բաց թողնում, դա դասական ջին շարպի դասագրքից վերցրած մեթոդիկա էր, որը ցուցադրվում էր աշխարհի բոլոր կադրերում։ Ինչպես նաև օրինակ, երբ որ Սասուն Միքայելյանն ու Էդմոն Մարուքյանը իրանց դրեցին կիկբոքսի սպորտզալում ինչ որ կոմբինացիաներով պարապող անասունների տեղ, որովհետև չի իրականացվում, այդ կոմբինացիաները չեն սովորացնում, որ դու փողոցում մարդ ծեծես։ Երբ որ այդ թատրոնը բեմադրվեց Շուշիի ազատագրման օրը ազգային ժողովում, որովհետև Շուշիի ազատագրումը չպետք է ստանար հավուր պատշաճի ուշադրություն, որովհետև խուճուճը արդեն Շուշին այդ ժամանակ վաճառել էր։ Այդ կադրերը ցուցադրվել էին ավստրալիական նորություններում։ Ես ավստրալիական նորությունների լրահոսում տեսա, որ հայկական ազգային ժողովում ինչ որ բան է կատարվել։ Ուրեմն ԲՀԿ ու ԼՀԿ, եթե դուք ուզում եք ինչ որտեղ մեր վստահությանը արժանանալ, դուք պետք է իրականացնեք նման օպերացիաներ Դավաճանի դեմ։ Դուք պետք է վերցնեք մի հատ աֆիշ ու ասեք պահանջում ենք հենց հիմա քննիչ հանձնաժողով պատերազմի ընթացքը վերլուծելու համար։ Եվս մեկ քննիչ հանձնաժողով պահանջում ենք թուրք գործակալ ԱԺ նախագահի թուրք գործակալ լինել չլինելու մասին։ Մենք գտնում ենք, որ ԱԱԾ-ն գտնվում է դավաճանական իշխանությունների եւ թուրքական, բրիտանական ծառայությունների ազդեցության ներքո չի կարողանում իրականացնել Հայաստանի Հանրապետության շահերից բխող իր իրավասությունները։ Պահանջում ենք թուրքերից զերծ Հայաստան, պլակատները բացում եք, այնտեղ չգիտեմ թուրքի ֆեզ եք դնում, ասես մի հատ կարմիր պալոսկա ռոժի վրա քաշում եք, մի հատ չգիտեմ ոչխար եք բերում, մորթում եք այդ ազգային ժողովի, չգիտեմ ինչին, ասում եք, որ մեր ազգին մատաղացու ոչխարի տեղ են դրել, որ այդ սաղ կադրերը ծռնեն աշխարհով մեկ։ Բայց դու խելոք սուսիկ փուսիկ պոպոյի պես վերետնգե ձեր տեղերը կնոպկա են սխմում, կայցիկ են հայտնում, այսինքն օրենսդրական գործունեության իմիտացիա, մենք օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, իմանալով որ չի անցնելու, թքելու են իրանց երեսին, բայց այդ ձև է։ Այդ էլ ձեր պահպանակն է, դրանով դուք ասում եք, որ իբր թե դուք ինչ որ բան եք ուզում անեք հանուն հայրենիքը, բայց իրանք քխեն չթողեցին։ Ես գիտեմ, որ իրանք քխեն չթողեցին։ Դուք ինձ կարեք ասեք, եթե դուք 3 տարի ենթարկվել եք նույն արհամարհական վերաբերմունքին, դուք հիմա 2 դավաճանական հայտարարություն ստորագրելուց հետո ինչով եք արդարացնում եւս մեկ նման նախաձեռնություն, որը գիտեք, որ աղբաման է ուղարկվելու։ Ինչով եք դա արդարացնում։ Այսինքն Էյնշտեյնի ասած դուք անում եք նույն սխալը նույն ձևով, բայց մեզ խոստանում եք տարբեր արդյունք, մենք նորից կապացուցենք, երբ որ իրանք մերժեն օրինագիծը չընդունեն օրակարգ, մենք նորից ձեզ կապացուցենք, որ նրանք դավաճաններ են, մենք գիտենք, որ դավա պետք չի մեզ ապացուցեք, դուք գիտեք, որ դավաճաններ են, ես ուզում եմ իմանամ, դուք ում կողմից եք, մեր չդավաճանների կողմից, թե իրանց դավաճանների կողմից։ Դուք ինչ եք կարծում, Քոչարյանի դատավարությունը վաղը որ անեք, դրանից Ադրբեջանում ինչ-որ մեկին մութ ու ցուրտ լինելու է, այն Ադրբեջանին, ում ղեկավարի ամբաղ-զամբաղ դուրս տվոցին, սաստեց Քոչարյանը ասելով, եթե իր հայրը ողջ լիներ, մի լավ ակաժները կքաշեր։ Այն Ադրբեջանին, որը հսկայածավալ հայց է բերել Եվրոպական մարդու իրավունքների դատարան, որով հետո հիմնավորելու է
ձեզնից 50 միլիարդի չափ գումարներ վերցնելու օրակարգը Եվ հետո ինքն ու Թուրքիան միացյալ ուժերով, ինչպես նաև ձեր կողմից սատարված, որտեղ ձեր այս գործողությունների հետևանքով Ռուսաստանի Դաշնության դեմ կիրագործվեն որոշակի դիվերսիաներ, որի նշաձողն է ռուսական զորքի դուրսբերումը Անդրկովկասից, դրանից հետո իրանք ձեզ ինչ են անելու։ Ինչպես եք դուք դա պատկերացնում։ Իրանք այդ 50 միլիարդի դիմաց ամբողջ Հայաստանը չեն ուզելու, մնալու եք թուրք-ադրբեջանական վերահսկողության տակ, ինչ են իրանք սեղանին դնելու։ Ում եք դուք շշով ջուր տանելու այդ ժամանակ։ Եթե այս հայտարարություններից առաջ մենք ձեզ ասում ենք մանդատները վայր դրեք կամ ակցիա կազմակերպեք, մենք հիմա պահանջում ենք, որ իսկապես փրկության, ազատագրության շարժում ձևավորվի Հայաստանում։ Ով որ ոտքի կողում Թավշյա իշխանության կառավարական շենք, ազգային ժողովի շենք, չգիտեմ որ շենք, նա գնում է համագործակցելու, աշխատելու եւ այդպիսով լեգիտիմացնելու թրքամետ իշխանություններին։ Այսինքն դուք այն ֆրանսիացիներն եք, որոնք նացիզմի տարիներին համագործակցում էին Վիշի կառավարության հետ։ Դուք ազգին չեք միավորվում։ Այդ դատավարական հայցը, երբ որ բերում է Ադրբեջանը ներկայացնում է, եւ մենք դրա դեմ չունենք, պետական, ամբողջ պետական ապարատը լծված դրանով չի աշխատում, երկու հոգի ինչ որ տենց, էդ էլ է իմիտացիա, որովհետեւ ստացվում փաստացի։ Նրանք ասելու են, դուք ի վիճակի չեք վճարել այս 30 տարվա օկուպացիայի ընթացքում մեզ պատճառած ձեր վնասները, ձեզ թվում է մենակ Սյունիք, ինչ որ Զանգեզուրգ, որտեղ ես զգում եմ, որ դուք հաշտվել եք, որ Արցախը մերը չի, ու կարելի է Սյունիքը տվեք, ումա պետք է Զանգեզուրգ չի, Մեղրին ումա պետք вообще։ Լենա Նախիջևանով ճամփան կբացվի։ Նույնիսկ նաև շատ հետաքրքրական է, էլի, այդ ոնց եք դուք դա պատկերացնում։ То есть իրանք այս Հայաստանի 2/3-ը վերցնելուց, այդ մնացած այս միթիքայի վրա կանգ են առնելու, ու դուք այդ միթիքայում նստացրած դնելով բոլոր արցախյան հերոսներին, կստացի լռող արցախյան հերոսներ ու գեներալներ։ Ես չգիտեմ իրանք ձեզ ինչ են խոստանում, ես գիտեմ որ դուք իրար մեջ այդպես շփվում եք, այս ընդդիմություն կոչվածի իմ նշած ուժերի, բայց այս նույն process-ով Այն որ Ադրբեջանը եւ այդ 50 միլիարդի դիմաց ամբողջ Հայաստանը կվերցնի, եւ որ Ադրբեջանը ասում Թուրքիա նկատի ունեցեք, այս նույնը քրդերի հետ է եղել, բերանս, ինչ ասեմ, մազոլ եղավ է սաղ բացատրելով։ Երկրորդը, երբ որ մեր գերի տղաներին պահում են, որպեսի իրենցից հանցագործներ պատրաստեն, դատավարություն անեն, դրան հաջորդելու է ձեզ բոլորիդ իրենց հանձնելը Ձեր 30 տարի առաջվա ազատագրական պայքարը իրականացնելու համար, որտեղ թուրքական իշխանությունները ձեզ ներկայացնելու են որպես խեղճացած մուսուլմանական ազգերի դեմ մարդու իրավունքները ոտնահարող ոտնձգություններ կատարածներ։ Սա տերմին է, որը օգտագործում է Հուլուսի Աքարը բոլոր իր պաշտոնեական հայտարարություններում Վերջին անգամ սա լսվել է Ադրբեջան, Պակիստան, Թուրքիա երակողմ հանդիպման ժամանակ։ Իր ամեն խոսքը ենթադրում է իրավական հետևանք։ Ի տարբերություն ձեր խոսքերի ես զգում եմ Ղարաբաղից մեծ խոսացողներ կան, այտենց էլի կան այտենց։ Երևանում էլ մեկու մեջ այտենց երևում է։ Երբ որ գեներալներդ ձեռքները ծալած նստած եք ու ապավինում եք առևտրական, վաճառական, էս էլ է կոմպլիմենտ, actually չարչիների ինչ որ մի խավի, դուք այդ չարչիների խավի ձեռքն եք թողնում Հայաստանի ճակատագիրը։ Եթե վաղը իրենք Քոչարյանի դեմ դատավարությունից սարքելու են շոու թատրոն, այդ թատրոնը կարմիր թելով կապվում է Բաքվում մեր բոլոր ազատագրական պայքարի մասնակիցներին պատժի ենթարկելու օրակարգի հետ։ Հանձնեք այսինչ այնինչյանին 50 միլիարդը կդառնա 40 միլիարդ։ Հանձնեք այսինչ գեներալներին 40 միլիարդը կդառնա 30 միլիարդ։ Հանձնեք Գյումրին, Երևանը, մյուսը կմոռանաք այդ միլիարդները։ No sorry, կմնա 10 միլիարդ։ Դուրս հանեք ռուսներին, մենք կդառնանք մեկ երջանիկ թուրքական վիլայետ։ Երջանիկը իրենք կլինեն
Ձեր դեպքում երջանիկը կլինի ճակերտների մեջ։ Սա ոչ չափազանցություն է, ոչ վախացնելու սիմպտոմ է, այսպես աշխատում է թուրքական իշխանությունը Լիբիայում, Սիրիայում, Իրաքում, նույն Կաշմիրում այսօր։ Եվ պատրաստվում է այսպես գործել նաև Ուկրաինայում և Ղազախստանում։ Թուրքական իշխանական TRT մամլո միջոցը հսկայական խմբագրական էր նվիրել Ռուսաստանի ճիրաններում խեղճացած, ոտնձգությունների ենթարկված, հալված մաշված Ղազախստանին, օգտագործելով ուկրաինական գալադամորի օրակարգը, օգտագործելով այն տեսլականը, իբրև թե ռուսները իրականում բազմաքանակ ղազախներին ճնշելով ռուսիֆիկացրել են Ղազախստանը, այդ տափաստանները, որտեղ համարյա մարդ չկար։ Եվ որ իրենց ռուսական մշակույթով իրենք դոմինանտ քաղաքական գիծ են վարում, թույլ չտալով, որպեսի բնիկ էթնիկ թուրքմեն ղազախները միաբանվեն իրենց սուննիտական հոգևոր առաջնորդների հետ իմенно Թուրքիայում, ոչ Սաուդական Արաբիայում, ոչ Մեքքայում, իմенно Թուրքիայում։ Եվ խմբագրականը ավարտվում է «Սպասեք եղբայրներ, ինչպես որ մենք ազատագրեցինք Ադրբեջանը, հաջորդը կազատագրենք նաև ձեզ»։ Մեկ այլ թուրքական պարբերականում սրան զուգահեռ տպագրվում է նույն կերպով Ղրիմի թաթարներին ազատագրելու տեսլականը։ Ես ասեմ Ղրիմի թաթարներ, դուք նաև հասկացեք Թաթարստանի թաթարներ։ Եվ կրկնում եմ, անկախ նրանից ով իշխանության կլինի Թուրքիայում, այս գիծը վարվելու է, որովհետև թուրքական պետության ցանկացած արևմտյան հզորացման գործում գործադրվում է նախ եւ առաջ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության։ Այսինքն մենք եւ ռուսները գտնվում ենք նույն նավակում, որը թիրախավորված է թե արևմուտքի եւ թե այս պանթուրանիստական ծրագրով իր համար ինչ որ շահ արձանագրող Թուրքիայի կողմից։ Եվ ուրեմն մենք թույլ ենք տալիս այս ոտնձգությունը մեր հանդեպ։ Եվ մենք չենք իրականացնում տարածաշրջանային մեր որպես ռազմական դաշնակցի գործառույթները։ Եվ Ալիևյան կլանը եւ Էրատոն Մոսկվայում կազմակերպելով իրենց հանդիպումը կազմակերպում են հերթական թուրքական պրովոկացիան, այսինքն Հայաստան-Ադրբեջան թուրքական օպերացիան ընդդեմ Ռուսաստանի հենց Մոսկվայում, հենց Կրեմլի քթի տակ։ Շատ բրիտանական բնույթի օպերացիա, ինչպես որ Նավալնիի, այսպես լկտի լպիրշ իբրև թե վերադարձնա Ռուսաստանի Դաշնություն։ Եվ նրա 30 օրով կալանքի տակ գտնվելու դեմ անմիջապես ռեակցիան ամբողջ արևմտյան աշխարհից։ Հիմա, եթե որևէ ընդդիմություն խորհրդարանում նստած, ինձ ուզում է համոզի, որ ինքը խորհրդարանում նստելով հայրենիք է փրկում, ես ձեզ ապացուցում եմ, որ դա այդպես չի։ Ու սա անձնական չի։ Ես նայում եմ այս ամբողջ իրադարձությունների շղթային, որովհետև այս փաստերը, որ ես բերում եմ, եւ թուրքական ծրագրերը տարածաշրջանի համար, որ ես ներկայացնում եմ, դրանք հաստատագրված փաստեր են եւ հստակ գործելակերպ թուրքական իշխանությունների կողմից։ Այստեղ ոչ մի առեղծված չկա։ Դրան գումարած մենք տեսնում ենք իսրայելյան իշխանությունների հստակ կոնկրետ քաղաքականություն Բայդենյան Ամերիկայի հետ սեղանի շուրջ նստելու հատուկ կազմված հանձնաժողովի կողմից, որը պետք է ղեկավարի Մոսադի ղեկավար Յոսի Քոհենը, որ հավակնություններ ունի Իսրայելի հաջորդ վարչապետը դառնալու, որոնք հստակ ամենին հայտնում են, իրենք չեն ընդունելու ամենի կողմից վերադարձ միջուկային համաձայնագրի Իրանի հետ այնպես ինչպես կար։ Իսկ այդ այնպես ինչպես կարը համաձայնեցված էր Օբամայի կառավարության կողմից։ Կառավարություն, որի կազմի անդամների առնվազն 80%-ը այսօր կազմում է Բայդենյան թիմը, բոլորը հակառուսական եւ հակաիրանական մասնագիտացված ուղղություններով, ազգային անվտանգության խորհուրդը հատկապես, արտգործնախարարությունը հատկապես։ Գումարած դրան Պենտագոնում նշանակվելիք պաշտպանության նախարարը
որը ոչ թե քաղաքացիական գծով գեներալ է, ռազմական գծով գեներալ է, որը տեղի չի ունեցել 60-ականներից այս կողմ։ Այսինքն Իսրայելը իր գիծը տանելու է։ Նա ցանկանում է պատերազմական գործողություններ։ Միևնույն ժամանակ ասում է Սիրիայի տարածքում կատարված այդ աննախադեպ հարվածները, որոնք իրենք այլևս հասցնում են այն հատվածներում, որտեղ նախկինում միայն սահմանափակված են Գոլանի բարձունքներով եւ քիչ թե շատ այսպես Իսրայելի հյուսիսից Սիրիայի հարավ դուրս եկող գծով համաձայնեցված է ռուսների հետ։ Հիմա իրենք ամբողջ Սիրիայի տարածքով ընդհուպ մինչև Սիրիայի հյուսիս-արևելքից դեպի Իրաք դուրս եկող սահմանագծի վրա են հարձակումներ կատարում։ Այսինքն այս հանձնաժողովը Վաշինգտոն ուղարկվելուց առաջ նաև հայտարարում է, որ 10 յուրաքանչյուր 10 օրվա ընթացքում 3 օր, 3 անգամ նման օպերացիաներ են իրականացվելու, որովհետև դրանով են իրենք արդարացնում իրենց Իրանի դեմ ինչ որ զսպաշապիկ հագցնելու գործողությունները, որպեսի ներկայացնեն, որ Իրանը իրենց համար սպառնալիք է, որպեսի նույն ֆորմատով միջուկային համաձայնագիր չվերադառնան։ Եվ թույլ չտան, որպեսի Վաշինգտոնը ներգրավի այդ համաձայնագրի մեջ, այսինքն Իրանի ճգնաժամը շարունակվելու է նույն կերպով, որովհետև այս ամենը կատարվում է այն դեպքում, երբ որ Բայդենի իշխանությունը խոստում է արդեն տվել, մինչև նշանակվել, մինչև այս իշխանության փոխանցում արդեն իսկ խոստում է տվել, որ Տրամպի իշխանության փորձարկած գործարկած սանկցիաները իրենք չեն հանելու, գոնե առաջին 6 ամսվա ընթացքում։ Եվ մարտ ամսին Մոսկվայի պայմանագրի ավարտին զուգահեռ Ռուսաստանի Դաշնություն Թուրքիա ունենալու են որոշակի բախումներ, դա անթակույց է։ Եվ ընդհանրապես հայ փորձագիտական դաշտում շատ են սիրում նստել ու ասել Սևրի պայմանագիրը իրավաբանորեն նշանակում է սա, Մոսկվայի պայմանագիրը իրավաբանորեն նշանակում է սա, այդ ձեր իրավաբանորենը Թուրքիան էլ Ռուսաստանն էլ համապատասխան տեղում դրած ունեն։ Ու ես համարում եմ, որ նման մարդիկ գեոքաղաքական վերլուծությունից հեռու են ու ընդհանրապես իրանց մատերիալները պետք չի ինձ ուղարկել։ Ցանկացած գործոն, որ կարող է օգտագործվել լեգիտիմացնելու համար ռազմական գործողություններ եւ կա դրանց որպես լեգիտիմ հիմք ծառայեցնելու գոնե 80% շանս, այդ շանսը օգտագործվում է։ Ռեալ պոլիտիկը ձեր ինչ որ տենց ինքնարտահայտումներից տարբերվող երևույթ է, որին շատերը չեն տիրապետում։ Այսինքն տուպը նստեք ինչ որ բաներ ապացուցեք, այդ ոչ ոք չի նշանակում։ Որտեվ Ռուսաստանում ու Թուրքիայում ձեր կարծիքները չեն հարցնում, այդ պայմանագիրը ինչ է նշանակում, որտեվ ռուս փորձագիտական համայնքում վերլուծականներ են ներկայացնում, որ ըստ այդ պայմանագրի իրենք իրավունք ունեն գնան Նախիջևանը նորից գրավեն ու կարս դուրս գան, ինչի համար Թուրքիա եկել կարսում հավաքվել է։ Նրանց որում դրա մասին գրել եմ քանի շաբաթ առաջ, նոր տարվա օրերին էր, սկզբում Թուրքիան այնտեղ արդեն միրեյս, հատուկ ջոկատայիններով բարձր լեռնային ձնոտ տարածքներում արդեն զորավարժություններ անցկացրել է։ Հիմա բերում են տազիկներին իրար հետ անեն այդ զորավարժությունները։ Դուք նստել եք, էս ինչ է, էս թուղթը, էս անշանակում ու շատ ուշացած, որտեղ Մոսկվայի պայմանագրից խոսացողը 2 տարի առաջվանից պետքա խոսար, այդ ամեն ինչը պետքա պարլամենտում լսելի լիներ, այդ ամեն ինչը պետքա մենք քննարկելիս լինենք, բայց չի քննարկվել։ Ուղղակի ես խայ բռնողներից տրակում եմ, էլի, հիմա շատ են իրանք, ոչինչ։ Մանավանդ որ պատերազմի ժամանակ սիրուն սուսիկ փուսիկ նստած էին, հիմա թուրքն է գալիս սուսիկ փուսիկ նստած են, վախում են ասեն, թուրքը երբ, բա որ մարտին եկավ թուրքը, ինչ եք անելու։ Ասելու եք ինքը լեգիտիմ չի, թուրքը գալի մտնում է Հայաստան, ասում եք դու մուտքը Հայաստան լեգիտիմ չի, հետո այսօր Հայաստանում գտնվող բոլոր ուժերը մեկ խնդիր ունեն՝ հավաքվել հրապարակում, գնալ վերցնել դավաճանին ու գցել թախտից, այսքան բան, ուրիշ խնդիր չկա։ Մնացած բոլորը կեղծ օրակարգեր են, անկախ նրանից այդ օրակարգի ներսում դուք ճիշտ բան ասեցիք, լեգիտիմ բան ասեցիք, չգիտեմ ինչ ասեցիք։ Այդ ինչ է նշանակում, նստել եք ինչ որ ասուլիսներ, չգիտեմ ինչեր, այսինքն մենք միաբանվել անդեմ թուրքական սպառնալիքի մեր երկրի ներսում չենք կարում։ Որտեվ բոլորի մոտ խնդիր կա մեկը մյուսի գլխից վերև թռնի, որտեվ կարող է պաշտոն կպնի, կարող է չգիտեմ ինչ լինի, կարող է էս լինի, կարող է այն լինի։ Իրանց բոլորին հեռացնել է պետք վարկյան առաջ։ Ու այդ ամեն ինչը սկսվում է Երևանում։ Ու եղանակի պայմանները ստեղ ինչ կապ ունեն։
Այս եղանակի պայմաններում Թուրքիան Կարսում անցկացնում է զորավարժություններ ամենախիստ պայմաններում, որտեղ ինքը պատրաստվում է հարձակման ձմեռվա եղանակին։ Ահա գարնանն էլ չսպասի։ Կախված է նրանից Տրամպը սյուրպրիզ ունի իր ящիկում, թե չունի։ Այսինքն թուրքական հարձակումը կամ Իրանի հետ սրացումը ոչ թե եթե կլինի հարձակում, թե ոչ, այլ երբի հարց է, եթեի հարց չի, երբի հարց է։ Դուք ինչպես կարող եք ինքները ձեզ մի հատ սենց չսթափեցնել, մի հատ չասել, որն է իմ առաջնախնդիրը։ Հանեք ես լակոտին, հետո սկսեք պրեզենտացիաներ, մամուլի ասուլիսներ, քարտեզները փռեք, ես հիշում եմ 2 տարի առաջ ես Սիրիայից արևելքի քարտեզով սենց լայվ էի անում, բան նայում ասում են, այս աղջիկը խիա Սիրիայից խոսում, հիմի սաղ Սիրիայի քարտեզները փռած բաներ են անում։ Այդ էլ է շատ բան ասում ձեր իբրև թե մասնագետ լինելու մասին։ Որովհետև մասնագետները իրար հետ խոսելու կուլտուրա պետք է ունենան, այդ կուլտուրայից էլ չկա։ Բուրյավ ստականը մի փուճուր գավաթում 15 պաշկա, միացած գեոպոլիտիկների մի հատ փունջ է ծնվել, որովհետև չկա պետական համակարգում։ Գեոպոլիտիկների փնջերը այլ երկրներում աշխատում են պաշտպանության նախարարությանը, ԱԱԾ-ին եւ ԱԳՆ-ին առընթեր այս բոլոր երեքին միաժամանակ Եվ այնտեղ գործում են նախկին պաշտպանության նախարարներ, նախկին պաշտպանության փոխնախարարներ, փոխարտգործ նախարարներ, նախկին ռազմավարչիկներ, ներկայում ռազմավարչիկներ, որոնք պետքա այդ ֆորմատով, ուղեղային կենտրոնների ֆորմատով պետքա շարունակեն իրենց ուրեմն գործունեությունը։ Այդ մարմնում կամ մարմիններում պետք է աշխատեն մարդիկ, որոնք չունեն կուսակցական որևէ հակումներ, անկախ նրանից ինքը իր կյանքում, ազնական կյանքում ինչպիսի քաղաքական հայացքների կրող է, երբ որ ինքը մտնում է այդ ուղեղային կենտրոն ինստիտուտ, այնտեղ ինքը մենակ ծառայում է պետությանը։ Ու այդ ուղեղային կենտրոնները ստեղծվում են, որպեսզի ոչ թե մարդիկ գնան ԱԱԾ-ի դռանը կանգնեն կամ ԱԱԾ-ի աշխատողները բաց քարտերով ամեն ինչը պատմեն, ով շունն է, ով գործակալն է, այլ ցույց տան քաղաքական, գեոքաղաքական տարածաշրջանային վեկտորներ, որոնք պետք է ճիշտ ձևով լուսաբանվեն։ Ու մարդկանց էգոների հետ ու կամ ես եղել եմ, ես կողմ են կողմ բան, այդ ձեր հետ вообще կապ չունի։ Ու Facebook-ի մակարդակով չի պետք է լինի, ես Երանի Facebook-ով չանեի լայվ։ Ես երբեք չեմ մտածել, որ մասնագիտական վերլուծությունները Facebook-ի լայվով պետք է ներկայացվի, այսինքն քանի որ մենք պետություն չունենք, ընկել ենք այս վիճակին, բայց մեզ վարքյան առաջ պետություն է պետք, մեզ պետք է այդ փրկության կոմիտեն, որը ստեղծում է այդ կառույցը, այդ կառույցի համար կա սփյուռքից օժանդակող լիքը միջոցներ եւ այլն, որպեսզի մենք հավուր պատշաճի զեկուցենք մարդկանց, որ ոչ մի վաղարշակ պալասատի կոստյումով գերիների հարցը չթողած Գերների հարցը թողած չգնի բանի հետևից։ Գնացել եմ Ստեփան Դեմիրճյանին կոկոլի համար վերբովկա անելու։ Արա դու սկի քո պագոները չես կարող վերբովկա անես քո համար, այ յետին իսկականից։ Ոնց կարելի է ասենց հրճվել, էլի։ Չկա պետությունը չունի լուրջ գեոքաղաքական վերլուծությունների ստրուկտուրա չունի։ Հանրության հետ այս ամեն ինչը խոսելու, բացատրելու Հա, եւ խոսում են, ես աղջիկը խիա Թուրքիայից խոսում, խիա Իսրայելից խոսում, խիա Սիրիայից, հիմի սաղ պարզվում է, իրանք որ Իսրայելից խոսում էին, ես հələ դաշը չգիտեի ինչ բան է գեոպոլիտիկան, այս վիճակներն է, ու սաղ գլազոկից են լայվերը նայում, ու սաղ սովորում են, հետո գնում են վայրահաչում են։ Ան, այս ինչի տիլիգրամ ալիքը նայի, են ինչ է, հա նայում եմ, թխոցի է, ինչ անեմ, նայեմ ինչ անեմ։ У нашего брата новый канал на Telegram, հայերն էլ ոնց ոնց զզում, նаш брат, այս ինչը բրատն է, այն ինչը բրատն է, ու չեն տիրապետում մերձավոր արևելքին, ոչ մերձավոր արևելյան, որևէ լեզվի, այնտեղ չեն եղել, չեն աշխատել, բայց նаш брат, ու սաղ թխոցի։ Նամր չեմ կարում յանեմ, ես չեմ կարում հասկանամ, որովհետև ոչ թե դուք պետք է Telegram ալիքում խմբագրվողներ հավաքագրեք։ Այդ դուք պետք է իշնեք այդ ցրտին, ոնց որ այդ ցրտին թուրքերը գնում են, որ մտածեն ձեր վրա ոնց են հարձակվելու, իրանց հետույքները տակ տեղից կտրել եկել են այդ սառը հայկական լերները հելել են, որ գիրեն իրանցը չեն, որ կանտենան ձեզ ոնց են ինչ անելու, այդ պրակտիկան է փոխանցել են աննասուն պակիստանցիներին, որ նրանք Կաշմիրում գնան մարդ մերսնեն, բայց դուք Երևանում մրսում եք հելեք հրապարակ այդ սաղ ձեր մոյ բրատ, մոյ տակոյ բրատ ախպերն ես բրատ ունեմ էլ ասում, բրատը սենց է, բրատից Telegram ալիքը տեսել ես, ոնց է գրում։ Ինչ Telegram ալիք, հելեք հրապարակ այդ աննասունին հանեք, այդ քնջից հանեք կցեք մեյդան։
Սաղ նայում ես 3 ամիս առաջ չգիտեմ ինչ էր վերցանում ռուբլի անկումը բարձրացումը չգիտեմ ինչը հիմի դրած բացատրումը տիպը սենց բան էլի տեսել եք Իսրայելը Թուրքիային ինչ ասի հա տեսել եմ 2 տարի առաջ եմ տեսել դու ուր էիր Այսինքն պետք է լինի նորմալ պետական մտածելակերպ, հետո այդ ռուսական ալիքների մեջ ես կոնկրետ 3-4 կանալ տեսնում եմ, որ կոնկրետ Ռուսաստանի տակ Հայաստանը պարկեցնելու, ինչը Պուտինի քաղաքականությունը չի, այդ գիծն են տանում, իրանք շատ են սիրում Ռուսաստանը, շատ, Հայաստանը թող պրծնի իր սուվերենությունից։ Ամերիկայում սպորտի կոմենտատորները դարել են գեոպոլիտիկներ, կասկածելի ծագման, կասկածելի ֆինանսավորման ալիքներում իրանց Քարոզում են հակառուսական գործոն, ռուսները թուրքերը դոստացել են, որ հայերին չգիտեմ ինչ անել։ Եթիմություն, որովհետև չկա պետություն, որպես լինի պետություն, այս անասունների կողք ազգային ժողովում նստելու կամ ոչ չգիտենք Նիկոլին ԱԾՊ նախ ընդդիմադիր ուժի մեջ ԱԾՊ, ինքը չգիտի, ոնց ոչ լեգիտիմ անասուն վարչապետին ընդից հանի, դարձրել է Հարի Հուդինի կոկոլից։ Այս Հարի Հուդինին էլ յասամանում է ուտում թռնում, էլ չգիտեմ որտեղ է զղտվում թռնում, էլ գնում մտնում է կառավարական ինչ եզի հայվանություն ասես չի ստորագրում թողնում թռնում, էլ չգիտեմ արմ ինչի չեք դեբիլի անունը, սպարապետի պուճուր աղկոնդել անում, ոչ այդ անասունի հետ հանդիպում է, թողում փախնում է, անդեղից թողում փախնում է, վաու, մի Նիկոլ մի ասա, մի Հարի Հուդինի ասա։ Կամ մեզ ասում եք Արարատ Միրզոյանը թուրքական գործակալ է, այս է թուղթը, այդ խեղճ ԱԱՑ-ն ընդեղ կոդերով մոդերով ասում է հա կա տենց բան, կա տենց ոնց կարում ասում է, ու այդ սաղ է Տիլեգրամ կանալի գեոպոլիտիկ տղամարդիկ, մեկը չկա հելնի ասի թուլա ուր ես Բանեսյանեյան, իրանք թխոցիով են զբաղված Все стали геополитиками, все, առաջ այդ բառը չգիտեին։ Ես այդ բառին նվիրված ես իմիջ լայվ եմ արել։ Իրանք նայում են այն վաղ լկստված ինչպես հրճկվում են, վաղտին կոկոլին իշխանության բերածներ են, կստացի։ Այսօր իրանք սենց բան են, իրանք գեոպոլիտիկ են դարել, ու էլի խորքային բաները չեն տեսնում։ Կմնան Տրամփ կպաշտպանեն, կմնան, չգիտեմ, այս ինչ են, ինչից չեն կարում տարբերեն, ասենք ֆինանսовую էլիտու բան է, ֆինանսաբանկային էլիտային չեն կարողանում տարբերել բան է, հումքային էլիտայից, հումք արդյունաբերական էլիտայից, բան սենց էլի։ Վախում ես մի հատ լուսաբանական հոդված գրես, սրազու հաջորդ օրը 10 հոգի թխոցի ախպեր, мой брат написал отличную статью, ախպեր չեմ գնա բրատիսալի կարթա, բրատ չեք, արա դուք բրակ եք, արա հայ տղամարդը Տիլեգրամ ալիքում աղջկանից թխած շարադրություն պետք է գրի, թե պետք է հելնի այդ անդասուն եթիմին հանի, հետո թող զվեզդին ձեզ տանի։ Ու սաղ ուզում են մեդիա ընկերություն դառնան, սաղ ուզում են Ռուսաստան դառնան մեդիա մոգուլ, սենց էլի։ Այսինքն էլի նիզա բան չի, էլի հանուն հայրենիքի չի, էտին ենք աչոք ենք հավաքում։ Հետո էլ մարդիկը գալի ասում են, այս ալիքի տիրոջի գիտես, ես կարամ կազմակերպեմ դու իր այդ հանդիպես։ Ինքը մտածում է հայ ազգի մասին Բանեսյանեյան, really, որ ես ինչ անեմ։ 2 տարի է, ես այդ երևույթի հետ եմ բախվում, տիպը արի դու այդ ամեն ինչը մեր համար աշխատի գրի, ես կհելնեմ կխոսա, մեր աղբերը կհելնի կխոսա, դու կով եք արա վապշե, այդ 30 տարին, որ տենց սաղըտ սիրում եք բերնից ամոս արկած, ձեր պատճառով է, ես չեմ գտնում, որ վարչապետներն են մեղավոր, դաժեց եթիմը մեղավոր չի, այդ սաղ, այդ աչոք հավակոցի դվիժուխան է պրոբլեմը, Որտեղ տղամարդիկ դադարել են տղամարդ լինելուց, մասնագետները դադարել են մասնագետներ լինելուց, դրա համար դուք որ տենում եք իրավաբանը դարել առողջապահության նախարար, ինչ եք զարմանում, այսինքն ինքը շատ լավ պրոֆեսիոնալ հետև մտնող է, աչոք հավաքող է, այդ պահի առիթը օգտագործող է, այդ մենակ Թուրքիայում է, որ բանակի գեներալ դառնում են աբսոլյուտ, ինչ որ սենց բանակի նվիրված մարդիկ, իրանց երկրումը տենց է, մեր մոտ վաղարշակ է Պրոբլեմը ատեղ է, որ ոչ մեկ իրա գործի տերը չի, ու ոչ մեկ իր ասացի համար պատասխան չի տալիս, էդ է պրոբլեմը։ Ինչի են այս եթիմները հլը իշխանության, բրատ ջան, կարես բացատրես, ինչի են սրանք այս եթիմները իշխանությանը, դուք սա բրատվայով չեք ուզում, մի հատ Մոսկվայից գաք Երևան, սրանց լեշերը փռեք ասվալտին, չկա այդքան բրատվա,
Դե սաղը իրար վրա բրիտվա եք աշխատում, սաղ իրար ներվերի վրա, բրատվան բրիտվա է դարը սենց էլի։ Շատ ամբիցիաներն է իրանցից մեծ, իրանցից եսիմ ինչ բան, եսիմ քանի հոգի մտնում է իրանց տիլիգրամից այսքան հոգի է դարը, այնքան հոգի է, հա, հեսա ռեկլամշիկներն էլ են գալու, արա։ Ուզում ես մի հատ ռեկլամի փողը ես տամ, չգիտեմ, մի հատ հունական զեյթունի ձեթից կռեմ սարքեմ, ասեմ ռեկլամ արա, փող եմ տալի։ Նստի հանուն հայրենիքի պոստեր գրի, որտեղ որ չտան չես գրի։ Շնից շատ են, նայում ես ասում ես ով են սրանք։ Հրապարակը դատարկա, Զատո տիլիգրամներում դվիժուխա, բրատ դվիժուխա է, մի հատ նես բանը, մի հատ սենց, էլ շպալատ կա, ինչ բան, 7000 հոգի, 6000 հոգի, գնացեք հրապարակ արա, այդ 7000-6000 հոգիով։ Դիրք են կպցնում երբ, այս աննասուններին թող փողեն, ես վստահ եմ, որ իրանք շատ լավ հետև մտնողներ են, հանեք սրանց, այս թազեքի հետևը մտեք գոնե, այս թրքասերների հետև ուր եք մտ, ուր եք թողում սրանք աթորը, եկեք հանեք, հետո մտեք, որտեղ ուզում եք մտեք, այ մարդ, այդքան մտնելու տեղ կա, այդքան էլ ահլավ սահլա ասող կա, գնացեք մտեք, բայց գոնե զարոդին ու արա հորս արև իսկականից։ Ու սենց գրում են, ինչ կարծիքի ես, այս ինչ նշանակման մասին, այս տեսել ես, ասում է, Էսի Արսեն Թորոսյանի մոտիկի կնիկն է, ես ասում իմ պրոբլեմը Արսեն Թորոսյանի մոտիկի կնիկը չի, իմ պրոբլեմը այն է, որ 3000 մարդ կորոնավիրուս կերած, սպանած անասունը, այսօր երկրում վարչապետի աշխատակազմի ղեկավարը իրան ոչ մեկ չի դատում, իմ պրոբլեմը դա է։ Իմ պրոբլեմը մի հատ եթիմուհի չի, որտեվ եթիմ պտի լինես, որ կոկոլից ինչ-որ պաշտոն ընդունես, դու դեբիլ պտի լինես, դու անասուն պտի լինես, դու եզի հայվան պտի լինես, լիքը հին հունարեն բառեր, ինչ են իրանք այս ձևով մեր երկրին, ոնց ասեմ, մենք ենք դա անում, այդ մերունք են, մեր մարդիկ են, պրովինցիալիզմ, պալնեյշի պրովինցիալիզմ, ու դրանց մեջ մարդիկ կա, ասում են Մոսկվայի պայմանագիրը ոչ մի բան չի նշանակում, իրանք այդպես են որոշել։ Ռուսաստանը ու Թուրքիան այդպես չեն մտածում, որտեվ իրանք կարան օգտագործեն։ Ինչ որ իրավական հետաքրքիր ֆորտեչկաներ ու կօգտագործեն։ Իրանք այդպես են որոշել ու գնացել են տուն քնելու։ Հետո մեկը թուրքը գալու է, հետո ռուսը գալու է թուրքի մաման լացացնի։ Անկախ նայած Թուրքիայում ով կլինի իշխանության, անկախ նայած Ռուսաստանում ով կլինի իշխանության, իրանք պետք է իրար հակնեն, որտեվ այս բազարը չլուծված բազար է։ Ու ոչ մեկ այդ գեղի կլուբի ինչ որ եսիմ ինչին չի հարցրել, ինչ ես կարծում դու, սա իրավական հիմք ունի թե չունի։ Գալիս է Դավութ Օղլուն կամ Էրդողան, ասում եմ կարծիքով ունի։ Ռուսը ասում է թխի գա, ես էլ եմ կարծում, դավայց հելան կռվելու։ Ու գա վրեքներովս անցնի, ու ասի կակոյ սուվերենիտետ արա, սուվերեն ազգը կհետներ ես դավաճան թուլին կհանենք փողոց կգցեր, այսօր Լավրովը հետ է ասել ֆակտիչեսկի, ինքը ասել է, որ պետք է այս դավաճաններին, որոնք գերիների հաշվին նման քաղաքական միավոր հավաքելով են զբաղված, պետք է հաներ գցել փողոց, չի անում այդ ընդդիմություն կոչվածը դա, Համար ռուսը կսպասի այն պահին, երբ որ իսկապես իր հակահարձակումը Թուրքի դեմ ոչ մի արևմտյան կենդանակերպի անասուն չի օգտագործի Ռուսաստանին հավելյալ սանկցիաների ենթարկելու համար, այսինքն բանը բանից անցած կլինի, ու կհելնի կգյուլի։ Կամ մի ձև կգտնի Սուդանի անապատներում, Եթովպիայում, Կենտրոնական Աֆրիկյան Հանրապետությունում, Սիրիայում, Լիբիայում իր շահերից բխելով մի ձև այս անասունների վրա կազդի։ Քեզնից է հարցնելու, քո գեղից է հարցնելու, դու ինքդ քեզ ինչ իրավունք ես վերապահում, ինչ ես ու չի հարցնելու, եւ որ դու ինքդ քեզ չես հարգում։ Ոչ մեկ տարածաշրջանում քեզ չի հարգելու, քեզ դաշը քո թշնամին չի հարգում։ Քո թշնամին հարգում էր ու շամպես վախում էր ու պոչը մտցնում էր հետևի երկու ոտի արանքը, եւ որ Քոչարյանը նստում էր կամերայի առաջ ու բար չէր ասում։ Ատե հարգում էր։ Հիմա թքում է վրեդ, հիմա ամեն օր քեզ ռոլիկ է տալի, որ դենքը թքում է քո վրա։ Ու այդ բրատները տիլիգրամ ալիքի, այդ թուքը սանց մաքրում են ու շարունակում են թխոցին, тык-тык-тык-тык-тык, я геополитик, у меня медиаканал, мы стали большим каналом, у нас очень много подписчиков, спасибо, братья, брат Ջան, մերսի, ախպեր Ջան, բան սենց, իրար սենց, բրատվայով են զբաղված։
Բացից այդ պետություն, հռչակագիր, no, не слышали, չէ, չենք լսել։ А դուք բրատվա չեք, արա դուք սյոստրե եք, էլ քուր ջան, լես կարթա, քուր հլտես ինչ եմ գտել։ Նայն սիրուն բլուսկայա, գուչիցա, վերջին ամենացել, էքստրա սմոլա, հեսա բանը, երկու ամիս հացմած չես ուտի, հիմիկվանից առեժանով դրածա, հետո տենց երկու ամսից կհակնես, ինձ գարունը կգաս, ինձ սիրուն շորտիկով կհակնես, դուս կգաս, այդ երբ բրատվայի խոսակցությունը ինձ էտ է հիշացնես, խնդում եմ էլի, որտև ես այդ ինվորմացիայի տեղա փոխանցման օրինաչափությունները հասկանում եմ, ոնց ասեմ, նայում եմ, ասենք ինչ-որ արևմտյան մեդիա փորձագետի, причем ասենք ռազմական հետախուզության աշխատող ռուսերենին տիրապետող, ասենք դրանց տեսանկյունից եմ կարդում, խնդանս գալիս է, այդ ճյուղերը սենց ստեղծում եմ, ասում եմ ախպեր արխային զորավարժությունները կազմակերպեք, սրանց ուղղակի լրիվ ուրիշ տեղը, կազմակերպեք, հայը չի ջղայնացել, կազմակերպեք, շարունակեք, հայը չի ջղայնանում, հետո հայը ջղային մշեցի աղջիկա լայվը նայում, ասում են չէ ջղայնանում այդ աղջիկը, մենք ավելի հանգիստ ենք խոսում, սպասի մի հատ մամաս ինձ բանը գալստուկս իսու առավոտը կապել է, կոստյում շալվարի, հեսա մի հատ բանը գալստուկս դզեմ, հեսա մի հատ եթերով բան տամ, ինտերվյու տամ։ Այո, մեզ շատ մտահոգում Ադրբեջանի կողմից մարդու իրավունքների Եվրոպական դատարանին ներկայացված հայցը, բայց ես կարծում եմ, որ եթե մենք խոսենք աչից ձախ եւ ոչ թե ձախից աչ, ապա այդ դեպքում չգիտեմ ինչ, մոտակ։ Այսինքն իմ մշեցի մոդ ռեակցիան, որ կարծում եմ Ադրբեջանը հայց է տվել, ախպեր ինչ հակա հայց, արա, հելեք մի երկու հոգի մեջ քաշը գլխին տարեք, որտեղ մենք այսօր գերի չունենք, չէ՞ որ մեր գերիներին բերենք ու Լավրովն ու Պուտինը այդ էին ասում։ Всех на всех, а у нас никого не осталось. Չի մնացել Հայաստանում։ Մի 4 հատ էկզեմպլար բան է մնացել։ Սիրիացի եսի ինչա վարձկան է մնացել։ Ապա գնացեք 10 բաշկա թազա գերի բերեք։ Եթե մենք բերենք հակնդեմ հայց եւ դա ձևակերպենք այսպես եւ դրա վրա աշխատեն լավագույն իրավաբանները, դատական գործը շարունակվելու է, այդ ընթացքում ոչ չի նստելու Ադրբեջանը սպասի Եվրոպական մարդու իրավունքների դատարանի որոշմանը մինչև գործողությունների դիմի։ Ինքը ասում է 50 միլիարդ է, այս էլ իմ ներկայացրած հայցը, ոչ եմ 30 տարի ոչ եմ սպասելու մինչև դրա պատասխանը գա։ Հա, այսօր նաև կիրթ ու գրագետն ասել է, որ Բաքվի ուղիղ մեջտեղը հայրենական պատերազմի թանգարան է ստեղծելու, հայրենական պատերազմի եւ հաղթանակի, որտեղ ներկայացնելու Արցախյան պատերազմի իրանց հերոսապատումը եւ բացօթյա մեծ տարածքում ներկայացնելու է Հայաստանի Հանրապետության զինուժից Պալասատի վաղարշակի օրենանքով տրամադրված, գրավված, չվնասված, չոչնչացված սաղ սպառազինությունը, տանկեր, օդանավներ, մյուսը, այն որ օրինակ Ֆիզուլի զորամասը, երբ որ ադրբեջանցիք մտել են ուսս կայֆավատ էին ելնում չոչնչացված հայկական զենքերով, այդ ժամանակ Արձրունը ասում էր հաղթելու ենք, դակտիկական նահանջ, գրողուսև ջանդամ, որտեղ երբ որ նահանջում ես, դու պետք է սա գմպստես պայթուցնես։ Այդ զորամասը պետք է հոդս ցնդի, հա? Այդ պետք է հոդս ցնդի։ Ու այդ զորամասը Թուրքին հանձնելու օպերացիան կառավարած բունկեր շլուխերն էլ պետք է գյուլաստացած սատկացել լինի այդ բունկերում, չէ՞։ Ու լեշը պետք է անկյունում լինի, որ ցանկացած գեներալ, ով որ իր մտքով պատերազմի ընթացքում ինչ-որ բան կանցնի, ինքը մտնել այդ հոտի մեջ նստի այդ շտաբում։ Այդ լեշան դե լեշանալու է։ Ֆիզուլի զորամասը ռոլիկները ես եմ տեսել, տանկերը սիրուն, պալպալան, արկերը, փամփուշտները, յաշիկներով սիրուն դրած, եկել են թուրքերը սիրուն հավաքել տարել են, հմի դնելու են իրենց մուզեի տեղ։ Բրատվա ջան, չեք ուզում հետաքրքրին բանանեք այդ հանգարանը չլինի բանը, տենց դուք այդպես դիվիժենի անող ապե Մոսկվան ձերն է, բան սյանեյան։ Հələ մի հատ գնացեք արեք այդպես մի բան, խչեք անում։ Telegram կանալ, չի կարելի, այտենց կոսմոպոլիտ տղամարդկանց դարաշրջանը, ու իրանք են բրուտալ մորուքով տղեկից են էլ է, որ սենց յանց բարադա են պահում, բարադան սենց մազար, սենց սաներած ապե վրեն ադի կալանով, բանով ժելած, մելած բան սենց, են որ սենց հա սպորտզալում է սենց բարձացացացյան է յան, սենց գնալու է այսա մի հատ հրապարակ մտնիլ, մի հատ դրա լեշը պրեսյան է յան, չէ, այդ բիլակները առնում է, մտնում է Telegram, նայում այս աղջիկը ինչ ա գրել, ապե
Այս ձևով գրի դու, այս ձևով գրի դու տարածի, դու միած sense, какие мы крутые, բան, հələ դրանց նայես յանեյան, լավ էլի։ Մի հատ էլ ինձ թույլ կտան, որ ես իրանցից մեկի հետ հանդիպեմ էլի, տենց, թե որովհետև իմ կանալը քիչ մարդ է նայում, բան, իրանք կարան էլի ինձ տես կողքից օգնում։ Ես էր տղամարդ ասող եմ։ Им лайвերը ու իմ Telegram ալիքը Хроники второго армянского геноцида, есть տենց եմ անվանել։ Այ ոնց որ իմ տատը նայել է մուշում, նախատատս նայել է մուշում այդ ձեր տեսակին որ տիպերեք Անդրանիկ Փաշայի զորքերին չենք միանում, նախկինա թող նստի դատարանում, թող ամեն ինչի պատասխան տա, թեկուզ թուրքական դատարանում, չեն գնում, չենք պաշտպանում երկիրը։ Հետո իջա ով ասա որ թուրքը պետքա գա մեզ լրիվ բանը ոչինչ այ պոեզի գիծը կբացվի, սիրուն սաղած կաշխատենք Էսյանեյան։ Լիքը փող կաշխատենք բանես կոմենքում, պատասխանում ասում ես ովքեր են սրանք։ Ձին հեսնում, ազենք առնում, ընտանիքը հանում է հելանք ստուց։ Նուտև կտծրած է։ Ու ազգային ժողովից խոսում է մի հատ ղուշ թռցնող անասուն, որը այնքան դեբիլ է, այնքան թռնող առնետների դասակարգի ներկայացուցիչ է, որ ինքը չի հասկանում, որ ինքը 7000 տղու գլուխ կերած անասուն է, ինքը եթիմ է, ինքը ոտի կեղտ է, որ Սասունցի Դավիթը 6 տարեկան տարիքում ճկույթով իրա նման անասունների որ կպնում էր, սատկում էին տեղում։ Այդ եթիմը այնքան թրքաբարո անասուն է, որ ինքը կարա դուրս գա ու ասի, որ ընդդիմությունն է մեղավոր։ Ու չկա մի հատ բրատ, որ մի հատ թաթալոշի դրա երեսին, ասի այս ստահակ անասուն կենթանի, նու ինչ գործ ունես ազգային ժողովում։ Վրեն գրեք թուրքական ազգային ժողով, թուրքական վիլայեթի տեղական ներկայացուցչական մարմին, դրանցից Սիրիայի հյուսիս արևմուտքում ստեղծել է արդեն Թուրքիան, ձեր նման անասուններից։ Տրասից ենկոմ, ջրից, գազից, էլեկտրականությունից զրկված բնիկ սիրիացիներն են ապրում, մթի, խավարի, սովահարության և տերորիստական ակտերի մեջ։ Տերորիստական ակտեր, որպեսի իրանք մնան տերորի մտնոլորտում։ Այդ տենց երկու շաբաթը մեկ գալիս է ինչ-որ մի տխմար ահաբեկիչ, մեքենայով, որը բարձված է բոմբերով ու ամենը զբաղված շուկայի կենտրոնում պայթացնում է, մերձավոր արևելյան տակտիկա է։ Իսկ իրանք այս կողմում M4-ի, իրանք տեղական ներկայացուցչական մարմիններ են ստեղծել, թրքերենով, թրքամետ գործիչներ են նշանակել, իրանք ամեն առավոտ գնում են գործի ընդեղ։ Իրանք լույս ունեն, գազ ունեն, ջուր ունեն, այդ ամեն ինչը թուրքն է իրանց համար մատակարարում։ Իրանք ապրանքներ գնելիս առաջին անհրաժեշտության, ինչ այն մյուս կողմում չկա նույնիսկ, իրանք վճարում են թուրքական լիրայով։ Այսինքն հարստացնում են թուրքական բանկերը։ Լեգիտիմացնում են թուրքական իշխանությունը, դե ֆակտո, դե յուրե դեռ Թուրքիա չի, դե յուրե իրենց գրաված Արցախի տարածքները դեռ Թուրքիա չեն, բայց իրենք իրենց պահում են այդ տարածքներում այնպես, որ արդեն հաստատված դե ֆակտո Թուրքիա է։ Դուք ինչով եք զբաղված։ Թուրքական վիլայեթի խոսնակների արտահայտությունները Facebook-ում վերցանելով ու ասելով ինչքան իրանք վատն են ու որպես պահպանակ կամ թզի տերև օգտագործելով ասելով, որ դուք ընդդիմություն եք, ներխորհրդարանական, դուք ում եք ընդդիմություն։ Թուրքին։ Թուրքին դեմ ընդդիմությունը ինչի է նստած նույն ժողովում։ Դուս եկեք հայատ, որտեղից որ դուք իրանց բերել եք իշխանության։ Դուք եք բերել իրանց իշխանության ու դուրս եկեք իմանալով, որ քանի որ դուք եք իրանց բերել իշխանության, դուք նորից չեք կարող հավակնություն ունենալ այդ իշխանության հանդեպ։ Այդպես կվարվեին ճապոնացի եւ կորեացի օրենսդիրները եւ չինացի, իրանք թասիբ ունեն։ Իրենք կհասկանային իրենց մեջ ով է ավելի խելացին, ով է ավելի զորեղը, որը համապատասխանում է ժամանակի պահանջներին, եւ իշխանական աթոռը կտային իրեն։ Ոչ թե որ ինքն էլ գար կռվեր ինքն էլ վերցնել,
Այլ իրանք կհասկանան իրանց մեջից ով կարա Թուրքին այսօր պորտատեղադրի։ Դուք չեք կարա։ Եվ ուրեմն դուք ընդդիմություն չեք, եւ ուրեմն դուք թրքամետ իշխանությունների հետ հավասար հանցակիցներ եք, եւ ուրեմն ձեզ էլ քլնգելա պետք նույն ձևով ոնց որ իրանց։ Ու դուք նորը չեք, որպեսի մյուսներին էլ ասեք, որ նախկին են։ Դուք եք պատճառը, որ վաղը դեռևս լինելու է Ռոբերտ Քոչարյանի դատավարություն։ Դուք եք պատճառը։ Դուք մեզ թրքացնում եք, իսկ թուրքը հարձակվելու է։ Ինքը հենց այդ ազդանշաններին էլ սպասում է, որ տեսնի հարձակվի, թե չհարձակվի։ Ու քանի որ դուք ասում եք դաբրո, թույլ եմ տալիս, ինքը գալու է ու հարձակվի։ Ուտեղ թե դուք ներխորհրդարանական եք, արտախորհրդարանական եք, էս եք ուզում, այն եք ուզում, սև եք, սպիտակ եք, բան իրան ապշե։ Այսքանը, որպեսի նույն բաները ամեն իրիկուն չկրկնեմ, այսօրվա ինչ-որ սենց աբզորներ, մնացած բոլոր լուրերը Telegram ալիքում ես լուսաբանում եմ, կարող եք կարդալ, շատ հետաքրքիր զարգացումներ Իսրայելի, Թուրքիայի միջև, արաբական աշխարհի եւ Թուրքիայի միջև եւ այլն, եւ այտենց մեկում էս Չինաստանի դեմ հետաքրքիր գործողություններ ամենի կողմից, ինչպես նաեւ Իրանի դեմ, որին բոլորին պետք է հետևել, որպեսզի մենք լինենք գեոքաղաքականորեն զինված ճիշտ գիտելիքներով եւ կատարենք ճիշտ պահանջների ընտրություն, երբ որ բանը գալիս է ընդդիմությանը պարտադրելու, որպեսզի իրենք անեն ինչ որ դեմոսն է պահանջում։ Okay, ներկայացուցչական մարմիններ, ընդդիմադիր կուսակցություններ, այդ մենք պետք է ասենք դուք ինչ անեք, դեմոսը մենք ենք, դուք մեզ մի ասեք, ու մեր տված օրակարգը շուրմի տվեք ու սարքեք թավիշ։ Այսքանը, բարի գիշեր ձեզ, աղջիկներ ու մերսի որ միացաք։